Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Տաթև Հայրապետյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում մենք խոսում էինք այն մասին, թե Ադրբեջանի հավանական պարտությունը ինչ վիճակի մեջ կտնի այդ երկիրը, ինչ կլինի Ադրբեջանի նախագահի քաղաքական կարիերայի հետ, սակայն իրականում ստացվեց հակառակը, մենք հիմա խոսում ենք մեր երկրի եւ մեր վարչապետի քաղաքական կարիերայի մասին։ Սկսենք Ադրբեջանից, հետո գանք Հայաստան, երկար ժամանակ զբաղվել եք Ադրբեջանի հարցերով, հիմա ինչ է կատարվում Ադրբեջանում, համատարած խանդավառություն է, Ադրբեջանի նախագահը կապիտալիզացնում է իր հաղթանակը երկրի ներսում, ամրապնդեց իր դիրքերը երկրի ղեկավարի պաշտոնում։ Շնորհակալ եմ հրավերի համար, նախ քանի որ առիթ չեմ ունեցել նաև խոսել պատերազմից հետո, կցանկանամ նախ եւ առաջ ցավակցությունս հայտնել մեր բոլոր զոհվածների ընտանիքներին եւ հարազատներին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանում ընթացող process-ներին, ապա այդ թվացial որքան է տարօրինակ է հնչում, ասածս ես գիտեմ, որ քանի որ Հայաստանում ամեն ինչ շատ բուռն է ընթանում եւ մենք միայն առերեսվում ենք նրա հետ ինչ իրավիճակ ստեղծվել է մեր երկրում, բայց պետք է նշեմ, որ այնպես չի, որ Ադրբեջանում բավարարված են պատերազմի արդյունքներով։ Իսկապես։ Այո, պատճառաբան եմ ինչու, ռուս խաղաղապահների ներկայությունը մեծապես մտահոգել է Ադրբեջանի բավականին լայն շերտերին։ Գիտեք, շարունակ պատտվում է այն, որ այնտեղ նաև թուրք խաղաղապահներ են, մինչդեռ ռուսական կողմը շարունակ շղթում է, ասում են, որևէ թուրք խաղաղապահի մասին խոսք լինել չի կարող, եւ Ադրբեջանում ընկալում ունեն, իրենց ընկալումն եմ ասում, որ իրենց տարածքում ռուսական խոշոր ռազմաբազա է ստեղծվել, այսպես ասած, ռուս խաղաղապահների ներկայությամբ, եւ դա այնքան էլ իրենց սրտով չէ։ Այսինքն ադրբեջանցիների ընկալմամբ այս իրենց հաղթանակը անվերապահ եւ անվիճարկելի չէ։ Ադրբեջանցիները կարծում են, որ իրենք վերադարձրել են այն, ինչի համար պայքարել են, այդ թվում նաեւ պոկելով հատվածներ նախկին լղիմ տարածքից, ավելին քան կարող էին, բայց միևնույն ժամանակ իրենք դժգոհ են, որ այդ տարածքում տեղակայվել են ռուս խաղաղապահներ եւ ինչպես էլ փորձում են ներկայացնել, գիտեք, Ալիևը մի քանի նման հայտարարություններ, որ Ղարաբաղյան հարց այլևս չկա, բայց միևնույն ժամանակ շատ նյարդայնանում են տարբեր երկրներում քննարկումներից Արցախի կարգավիճակի ճանաչման վերաբերյալ, եւ ձեզ ուղղակի մի փորձով կկիսվեմ կարճ, վերջերս առիթ ունեցա ելույթ ունենալու ԵԽԽՎ միգրացիայի փախստականների հարցերով հանձնաժողովում, եւ այնտեղ ադրբեջանցի պատվիրակը նշեց, որ բառացի ասեմ, նշեց, որ իբրև հայերը դասեր չեն քաղել, եթե շարունակում են տարբեր երկրներում խոսել Արցախի կարգավիճակի ճանաչման մասին։ Այսինքն իրենց մոտ տպավորություն էր, որ իրենք իսկապես մեզ ենթարկել են տոտալ կապիտուլյացիայի եւ դրանից հետո մենք ընդհանրապես պետք է ծպտուն չհանենք եւ մեր հետագա քայլերը, գործողությունները նաեւ պետք է նշեմ արտգործնախարարի ելույթի ՀՀԿ-ի շրջանակներում որոշ հարցազրույցներ մեծապես սկսել են մտահոգել իրենց, թե ինչպես այսքանից հետո Հայաստանում դեռ համարձակվում են խոսել կարգավիճակի մասին։ Այսինքն որքան էլ մենք բավականին ծանր իրավիճակում ենք հայտնվել, բայց Ադրբեջանի պատկերացրած անմխիթար իրավիճակում մենք հաստատ չենք հայտնվել եւ մենք իսկապես շատ անելիքներ ունենք, որ կարգավիճակի հարցին կանդրադառնանք մեկ հարց հետո, սակայն մինչ այդ ինչ են մտածում Ադրբեջանում թուրք եւ ռուս զինվորականների ներկայության մասին։ Արդյոք դուք էլ ինչ եք կարծում, արդյոք այս համաձայնությունը, փոխգործակցությունը մի օր կարող է վերածվել մրցակցության։ Գիտեք, կարող եմ հետևյալը ասել, քանի որ մասնագիտությամբ նաև պատմաբան եմ, պատմության ընթացքում մենք բազմաթիվ անգամ ականատես ենք եղել եւ ռուս-թուրքական համագործակցության եւ մրցակցության եւ անգամ պատերազմների։ Այսինքն ամեն ինչ միանշանակ չէ եւ վերլուծությունների տեղ է տալիս այս իրավիճակը, բայց պետք է նշեմ, որ ռուսական կողմը պնդում է, որ իրենք ակտիվորեն աշխատում են թուրք գործընկերների հետ, իսկ ինչ ընկալում կա Ադրբեջանում, Ադրբեջանի նախագահը հենց վերջերս ամենավերջին իր ելույթում, եթե չեմ սխալվում, խոսեց նրա մասին, որ ստեղծվել է անվտանգային նոր համակարգ, դա ռուս-թուրքական համակարգն է, հենց միայն դա ցույց է տալիս, որ Ադրբեջանը որպես այդպիսին մաս չի կազմում այս ամենի։
Այսինքն որքան էլ իրենք փորձում են այնինչ ուզում եմ ասել, որքան իրենք փորձում են դա այդպես ներկայացնել, միևնույն ժամանակ շատ նյարդայնանում են, երբ Արցախի իշխանությունների հետ ուղիղ կոնտակտներ են հաստատվում, երբ նկարներ են տարածվում, երբ տարբեր հանդիպումներ են տեղի ունենում, եւ որքան էլ այս պահեդրության միգուցե տարօրինակ հնչի ասածս, բայց Արցախի սուբյեկտայնության որոշակի աճ մենք նկատում ենք այս ընթացքում, երբ ուղիղ կոնտակտներ են հաստատվում հենց տեղի իշխանությունների հետ եւ հարցեր են լուծվում տեղի իշխանությունների հետ ուղղակի կապի միջոցով։ Լավ, հիմա կանք Արցախի կարգավիճակին։ Մենք հիշում ենք պատերազմի ժամանակ կոչեր հորդորներ էին կողում ամբողջ աշխարհին տարբեր երկրների ճանաչել Արցախի անկախությունը, հետո դրա մասին խոսեց Ռուսաստանի Դաշնության նախագահ, կարծես մի փոքր էլ կշտամբելով մեզ, որ մինչ այժմ նույնիսկ Հայաստանը չի ճանաչել Արցախի անկախությունը։ Դրանից հետո մեկ ականատեսանք Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատների ընդունած բանաձևերին, չնայած կառավարությունում հաջողություն չունեցավ, այդուամենայնիվ ինչ է սպասում Արցախի կարգավիճակի առումով եւ ինչ է մեր ուզած այս պահին մենք ինչ ենք մտածում այս մասին։ Տեսեք, իրականում մենք բազմիցս խոսել ենք դրա մասին, որն այն պատեհ պահը ճանաչելու Արցախի անկախությունը եւ շարունակ դա հետաձգել ենք տարբեր պատճառներով։ Հիմնականում փաստարկն այն է եղել, որ չքանդենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, որ չհրահրենք լրացուցիչ ագրեսիա Ադրբեջանի կողմից, եւ այս պահին կարող ենք նույնիսկ վերլուծել, որ տեսեք Ադրբեջանը պայմանը խախտել է, հարձակվել է եւ ի պատասխան մենք պետք է ճանաչենք Արցախի անկախությունը։ Հենց պատերազմի ժամանակ։ Հենց պատերազմի ժամանակ, գիտեք, ակտիվորեն նաեւ խորհրդարանում քննարկվում էր այդ հարցը եւ ընդդիմության մոդել, այսինքն միարժեք չկա այն ընկալումը, որ այո, սա է ճիշտ լուծումը խնդրի։ Միգուցե մենք տարբեր առումներով կարող է վախենում ենք ինչ-որ առումով, վախենում ենք, քանի որ հիմա մենք շատ ավելի բարդ իրավիճակում ենք հայտնվել եւ թուրքական այդ վտանգը որպես այդպեսին չի վերացել, միգուցե մենք մտածում ենք, որ դա անվտանգային լրացուցիչ սպառնալիքներ կստեղծվի եւ մեզ կոպիտ ասած պնդանալու կարիք կա դեռևս ավելի համարձակ գործողությունների գնալուց առաջ։ Բայց բնականաբար այդ քննարկումները որպես այդպիսին օրակարգից դուրս չեն գալիս եւ ինչպես նշեցի նաեւ տարբեր երկրներում տարվող աշխատանքները տարբեր մակարդակներով մեզ համար կարևոր արդյունքներ եւ արձանագրումներ են տալիս։ Մի կողմից կարող ենք ասել ինչ է տալիս օրինակ քաղաքային մակարդակով ճանաչումը, բայց հենց այդ փոքր քայլերն են բերում ի վերջո շատ ավելի մեծ գործողությունների։ Դե փոքր քայլերը բերեցին Ֆրանսիայի Սենատ ազգային ժողով, բայց իմ սուբյեկտիվ տպավորությամբ Հայաստանից համարժեք արձագանք չեղավ։ Սխալ է իմ տպավորությունը։ Ես կարծում եմ, այո, նախ եթե չեմ սխալվում, արտգործնախարարությունը հայտարարություն դրա հետ կապված, վարչապետն էր դրա հետ կապված գրառում արել, բայց ընդհանուր առմամբ արձագանքների հարցում մենք այժմ բավականին զուսպ ենք։ Իսկ ծանոթ եք մամուլում տեղեկություններ են շրջանառվում, որ ձեր խմբակցությունում հիմա քննարկումներ են գնում եւ չի բացառվում, որ առաջիկայում հարցը տրվի օրակարգում եւ Արցախի անկախության խնդիրը գա օրակարգ, կա նման բան։ Անկեղծորեն զարմանում եմ, որ տեղից են այդ լուրերը հայտնվել, որտեղ խմբակցության նիստերին հիմնական ներկայում նման քննարկում չի եղել։ Լավ, եթե մենք մի կողմից նման քննարկումներ չկա, պարզապես հետևում ենք այլ երկրներում բան, հիմա տարածաշրջանը փոխվում է եւ ես լսում եմ հայտարարություններ, ասենք էկոնոմիկայի նախարարի կողմից, ճանապարհների, ապրանքների, առևտրի եւ այլն, եւ հերավոր այսպեսի մի գաղափար, արդյոք հնարավոր է, որ ստեղծված նոր իրավիճակում նորից վերբեռնվեն հայ-թուրքական արձանագրությունները։ Տեսեք, մենք պատմության տարբեր փուլերում քաղաքական տարբեր գործիչներ եւ առաջին դեպքեր փորձել են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմամբ զբաղվել, համարելով, որ դա կարևոր է, իսկապես դա կարևոր է ինքնին, բայց խնդիրն այն է, թե որքանով է մյուս կողմը գալիս ընդառաջ այդ փորձերին, եւ թուրքական կողմը մշտապես էլ հարցը պայմանավորվել է Ղարաբաղով։ Դե հիմա եթե Ադրբեջանը համարում է, որ հարցը լուծվել է, այսինքն այստեղ գալիս է ցավոք սրտի թուրքական կողմի մյուս շատ ավելի մեծ համար վտանգավոր հավակնությունները եւ թուրքական մամուլում շրջանառվող այդ թեզերը, գիտեք, թուրքական աշխարհի միավորման մասին իրենց երազանքները եւ Էրդողանի նկարտումները դառնալ երկրորդ Աթաթուրք, այդ ամենը օրակարգից դուրս չի։ Ասել, որ
իրենց ընկալմամբ թեկուզ իրենք լուծել են հարցը եւ արժեն պատրաստ են գնալ հետագա քայլերի, ես կարծում եմ այս պահին վաղ է եւ ես նման ազդակներ մյուս կողմից չեմ նկատում։ Ազդակը կարող է լինել հետեւյալը հայկական կողմի համար, որ մոռացեք ամեն ինչ կապված է Արցախի հետ եւ հետո կմտածենք խաղաղության մասին։ Ես կարծում եմ դա ընդհանրապես անհնարին է, որովհետեւ ինչքան էլ մենք բարդ իրավիճակում ենք հայտնվել եւ պարտություն ենք կրել այս պատերազմում, բայց Արցախը եւ այն ինչ կա ունենք այս պահին Արցախից, դա մեր ազգային արժանապատվությունն է եւ դա մեր ինքնությունն է եւ բնականաբար ոչ մի ժողովուրդ այնքան չի ցանկանա խաղաղություն, որքան հայ ժողովուրդը, որտեղ լավագույնն է տալիս ու նվիրում խաղաղության եւ հաղթանակի կերտման համար, երբեմն չհասնելով ցանկալի արդյունքի։ Բայց միևնույն ժամանակ պետք է հասկանալ, որ այդ խաղաղությունը միակողմանի չի կառուցվում եւ դրա համար պետք է նաեւ մյուս կողմի քայլերը։ Մի խոսքով ես ճիշտ հասկացա, որ այս պահին ձեր օրակարգում հայ-թուրքական արձանագրությունների հարց չկա։ Այս պահին ոչ, նման խնդիր չկա։ Ադրբեջանը դադիվանքը հանձնեց ուդիներին, այնտեղ հոգևոր սպասավոր են նշանակել եւ ենթադրվում է, որ Արցախի մեր բոլոր հոգևոր մշակութային կոթողները եւս հանձնվելու են եկեղեցիները այլ ազգիներին, ադրբեջանցիներին։ Այս առումով մենք ինչ-որ բան անում ենք, ՅՈՒՆԵՍԿՕ դիմել, չգիտեմ, միջազգային կառույցներ դիմել եւ այլն։ Ես կարող եմ ասել, որ ԵԽԽՎ-ի տեսանկյունից մենք հատուկ նամակ ենք ուղարկել շատ ավելի վաղ, որ ադրբեջանական կողմը գործընթաց է սկսում փորձելով յուրացնել քրիստոնեական մշակութային ժառանգությունները հայկական, ներկայացնելով դրանք որպես ուդեական, ընդ որում սա բնավ նոր չէ։ Ադրբեջանը երևի դուք կհիշեք դեռ խորհրդային տարիներին մշակելով այդ Կովկասյան Ալբանիայի ժառանգորդը լինելու տեսությունը փորձել է ամեն ինչ ներկայացնել, ամեն հայկական փորձել է ներկայացնել որպես Կովկասյան Ալբանիայի աղվանական ժառանգություն եւ պատմության կեղծումը Ադրբեջանի համար սովորական ձեռագիր է։ Այո, քայլեր արվում են, դիմում է եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին եւ որքանով տեղյակ եմ նաեւ ինտենսիվ կապեր ունի կաթողիկոսի իր գործընկերների հետ, փորձելու համարժեք գնահատականներ ստանալ եւ կանխել այս process-ները։ Նաեւ նշեմ, որ բազմաթիվ եկեղեցիներ շարունակում են մնալ մեր վերահսկողության ներքո, օրինակ գիտեք Ամարասը եւ այլն, իսկ մյուս եկեղեցիների հետ կապված կարծում եմ պետք է հատուկ կարգավիճակ սահմանվի եւ թույլ չտրվի ոչ միայն յուրացումը եւ պատմության փոփոխումը, այլ նաեւ վանդալիզմը, ապականումը եւ նման այլ գործընթացներ, որովհետեւ մենք ականատես ենք եղել, թե ինչպես 2000-ականներին 98-ից սկսած Ադրբեջանը վերացնում էր հայկական մշակութային ժառանգությունը Նախիջևանում եւ հայկական խաչքարները ամբողջ աշխարհն է դա տեսել, դա արձանագրված փաստ է եւ դրա թույլատրումը իսկապես կարծում եմ պետք է դառնա անհնարին, որովհետեւ դա ոչ միայն հայկական մշակութային ժառանգություն է, դա համաշխարհային սեփականություն է իր ամբողջ պատմությամբ եւ ընդգրկմամբ եւ մենք մեր կողմից մեր քայլերը իհարկե ձեռնարկում ենք այդ ուղղությամբ։ Լավ, հիմա կանք արդեն Հայաստանի ներքաղաքական զարգացումներին, պարզ է, որ պատերազմում կրած պարտությունը բնականաբար խիստ լարեցին ներքաղաքական վիճակը Հայաստանում։ Առասարակ դուք ինչպես եք վերաբերում ներքաղաքական այս զարգացումներին, վարչապետի հասցեին հնչող քննադատություններին, հրաժարականի պահանջներին։ Ես կասեմ հետեւյալը, որ ես հասկանում եմ լարված իրավիճակը, ես հասկանում եմ, որ մենք շատ բարդ իրավիճակում ենք հայտնվել, չտեսնել դա, չգնահատել դա, ուղղակի միամտություն կլինի, եւ ընդհանուր առմամբ ես կարծում եմ նաեւ որպես իշխանության ներկայացուցիչ մենք մեր ներսում պետք է նաեւ ինչ որ առումով հանրային խոսենք այն բացթողումների մասին, որոնք մենք կարծում ենք մենք թույլ ենք տվել այս 2.5 տարիների ընթացքում, բայց միևնույն ժամանակ իհարկե այդ պարտությանը մենք չեկանք 2.5 տարվա ընթացքում ցավոք սրտի եւ մենք բոլորս դա գիտենք, ընդունենք դա, չընդունենք դա, եթե մեզանից յուրաքանչյուրը այնքան ուժ գտնի իր մեջ, որ ընդունի մեղքի եւ պարտության իր չափաբաժինը, անկախ նաեւ իր ներգրավվածության չափից, ապա կարծում եմ իրավիճակը շատ ավելի հասկանալի եւ ընկալելի կլիներ, բայց ցավոք սրտի այս իրավիճակում մենք տեսնում ենք տարբեր այլ դրսևորումներ եւ ինձ համար թիվ 1 խնդիրը այսօր կայունության պահպանումն է, կայունություն չի նշանակում լճացում,
կայունություն նշանակում է ստեղծել այնպիսի իրավիճակ, որ հետագայում որևէ կերպով հարցականի տակ չդրվի ժողովրդի սեփական իշխանությունը ձևավորելու կամքը եւ իրավունքը։ Սա է կայունությունը։ Հա, բայց դե ասում են, որ գիտեք, այս պատերազմի արդյունքներով իրավիճակ է փոխվել, որ այլևս իշխանությունը չի արտահայտում հանրային տրամադրությունները, մեղադրանքները այն մասին են, որ պատերազմը հնարավոր է շրջանցել, հնարավոր է այնպես անել, որ պատերազմ չլինի, իշխանությունը չկարողացավ դա անել։ Սկսվելուց հետո էլ հնարավոր էր ավելի վաղ կանգնեցնել, որպեսզի եւ մարդկային զոհերը եւ տարածքային կորուստները այսքան չլինեին, իշխանությունը ի զորու չեղավ դա անել։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Բայց կարող եք ասել, որ այդ բոլոր մեղադրանքները օդից վերցված են եւ ճշմարտություն չունեն իրենց մեջ։ Ես կարող եմ ասել, որ ես ինքս որպես ադրբեջանագետ նաեւ որպես թեմայով զբաղվող մարդ տեսել եմ խնդիրներ, փորձել եմ դա իմ հնարավորությունների միջոցով լուծումներ տալ դրանց, բայց միարժեք նշել, որ կատարվել են այնպիսի սխալներ, որոնք հանգեցրել են այս պատերազմին, ես չեմ կարող ասել եւ ընդունել։ Ինչու եմ դա ասում, որովհետեւ կա թուրքական գործոն եւ դա անժխտելի է։ Այսինքն մի կողմից այո, եղել է պատերազմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ իհարկե, բայց մյուս կողմից մենք չենք կարող անտեսել Թուրքիայի նկրտումները տարածաշրջանում եւ ես կարծում եմ մենք մեր վերլուծությունները անելիս պետք է ժողովրդական լեզվով ասած մեր քթից անկողմ տեսնենք թե ինչ է կատարվում։ Դե ծեր ընդդիմախոսները ասում են, հա, այդ ամեն ինչով հանդերձ, եթե մենք համարժեք լինեինք, պատերազմ չէր լինի։ Ասենք համարժեք չլինել որպես ներկայացում է վարչապետի հախուռն եւ տարբեր հայտարարությունները։ Մեկ որ ասում եք պատերազմ, մենք այսօր չեկանք այդ պարտությանը, նախընթաց տարիներից ենք եկել, ձեզ ասում են ներողություն, բայց վարչապետն ասել է, որ ես իմ զրոյական կետից եմ սկսում։ Հա, այսինքն նախընթաց տարիներին ինչ եղել, ես իմ զրոյական կետից եմ սկսում, այսինքն ձեր զրոյական կետը չէր արտարացվում։ Փոխարենը գայիք ոչ թե ձեր կետից, այլ նախընթաց տարիների տրամաբանությունից մինչև Լավրովի պլան, որ ըստ էության, եթե նախկինն էլ մնաք ստորագրեր, նորն էլ թող ստորագրեր, ավելի քիչ մենք կորուստներ կունենայինք եւ մարդկային եւ այլն եւ այլն։ Չգիտեմ, մյուս կողմից մյուս հայտարարությունը, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, այս դեպքում կարծես հնարավորություն է տալիս մյուս կողմին ասելու, եթե այդպես է հայտարարում երկրի առաջին դեմքը, էլ ինչ բանակցենք, ինչի մասին բանակցենք, եթե համարում է Արցախ։ Ես չեմ կարող բանակցել, որովհետև Արցախը չի ընտրել, բայց հետո ասում եմ ես բանակցում եմ իմ կետից։ Եվ այլն այսպես շարունակ տարբեր այսպես հայտարարություններ, որոնք մի կողմից հախուռն են եւ կարծես ավելի շատ նպաստում են այդ պատերազմի սկսմանը, քան թե կանխարգելմանը։ Գիտեք, իրականում եկեք չմոռանանք, որ եթե մեզ համարում են ինչ-որ առումով, օրինակ ոչ կառուցողական, բավարար կառուցողական դիվանագիտական դաշտում, ապա չմոռանանք, որ օրինակ կառուցողական համարվում էր Սերժ Սարգսյանը, չէ՞։ Բայց ինչու 2016 թվականի ապրիլին մենք ականատես եղանք էսկալացիայի։ Թեկուզ դա տևեց 4 օր, բայց մենք դրա ականատեսը եղանք եւ դրանից հետո ակտիվ քննարկումներ էր ծավալվում նույն այսպես կոչված Լավրովյան պլանը ստորագրելու հետ կապված։ Եվ բնականաբար հանրային առումով դա որևէ ընկալում չէր ստանում, թե ինչու պետք է մի գրիչի ստորագրությամբ մեր ազատագրած տարածքները արագորեն վերադարձվեն Ադրբեջանին առանց հստակ կարգավիճակ դրա դիմաց ստանալու։ Սերժ Սարգսյանը ուրոք նկատի ունեք։ Ես նկատում եմ 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո։ Ապրիլյան պատերազմին էս կարգի չէր, չէ՞։ Բնականաբար, բայց ինքը նաև էսկալացիայի հնարավոր ռիսկեր ուներ եւ ամեն դեպքում բանակցային սեղանին Հայաստանը կարող էր ասել, որ տեսեք, ես կառուցողական եմ, տեսեք, ես ընդառաջ եմ գնացել Լավրովի պլանը պատրաստ եմ ստորագրել, Ադրբեջանը չի ստորագրում, հիմա էլ ռազմական գործողություններ է նախաձեռնում եւ այլն եւ այլն։ Այս պարագայում մենք ինչ կարող ենք ասել։ Ես 2.5 տարի քանի որ մեկնաբանել եմ մեր քաղաքականությունը եւ դիվանագիտությունը այդ առումով ես կարող եմ հստակ նշել, թե որոնք են եղել մեր տեսակետով ճիշտ մոտեցումները, որոնք միգուցե իրենց այնքան էլ չեն արդարացրել կամ ժամանակը չի բավականացրել կամ ռեսուրսը չի բավականացրել։ Դե դուք ասում եք խաղաղության միջավայր պետք է ստեղծվի։ Այո, փոխվստահության միջավայր։ Լուծումները պետք է բավարարեն 3 կողմեր։ Օրինակ ինչու Ադրբեջանի նախագահը ամիսներ առաջ հեռացրեց իր արտգործնախարարին, մեղադրեց նրան, ասեց փոխանակ ինչ որ արագ լուծումներ տրվեն, խոսում են, լրագրողներ են բերում տանում, այսինքն եթե մենք անգամ ձգտում ենք խաղաղության, կրկին գալիս եմ այդ թեզին արդյոք մյուս կողմը ուզում էր այդ խաղաղությունը, որքան
զիջող մենք պետք է դառնայինք, որ մյուս կողմը խաղաղություն ուզեր կառուցել։ Ես տարիներով ուսումնասիրեմ եւ ես գիտեմ, թե ինչ հայատյացություն է տիրում Ադրբեջանում այսօր, բայց ասենք Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, որ եթե ես լինեի, պատերազմ չէր լինի։ Հիմա post factum յուրաքանչյուրը կարող է իր հայտարարությունը անել, բայց դրա ապացուցման համար որևէ հիմք չկա։ Չէ, հիմքն այն է, որ իր պաշտոնավարման 10 տարիներին չի եղել։ Եվ Ադրբեջանն է ուրիշ եղել, եւ տարածաշրջանը, եւ Թուրքիան, այսինքն ամեն ինչ պետք է դիտել տվյալ ժամանակի եւ տարածության մեջ։ Սերժ Սարգսյանն ասում է ով, բայց գոնե Նիկոլ Փաշինյանը չպետք է խոսի այդ բանակցային գործընթացի դրամաբանությունից։ Դե հիմա յուրաքանչյուր, դե հիմա մեղադրանքները բազմաթիվ են եւ շատ են, շատ հեշտ է հարվածել, երբ որ կողմը պարտություն է կրել եւ ես կարծում եմ, որ այդ պարտության համար, ասում եմ, ամեն մեկը պետք է այնքան ուժ գտնի իր մեջ, որ մեղքի իր բաժինը վերցնի, բայց բնականաբար դա ցավոք տեղի չի ունենում եւ բոլոր քննարկումները խիստ անձնավորված են եւ ոչ ավելի գաղափարական։ Ավելին ասեմ, ես կարծում եմ մենք հիմա որպես ժողովուրդ այնպիսի էմոցիոնալ դաշտում ենք, որ մենք ռացիոնալ քննարկումներ չենք կարող անցկացնել, բայց ես մի բան վստահ գիտեմ, որ պատերազմը իսկապես դարձել էր անխուսափելի։ Կարող է ինչ-որ բաներ, չգիտեմ, արագացրել են, բայց երբ ես նայում եմ թուրքական գործոնին, ես հասկանում եմ, որ եւ ընտրված օրերին, եւ տարվող քաղաքականությանը, եւ Էրդողանի հայտարարություններին ամիսներ առաջ նա հայտարարել էր, որ 90-ականներին Թուրքիան սխալ է արել, չի օգնել ադրբեջանցի եղբայրներին, կորցրել է Ղարաբաղը, այսինքն փորձել են այդ ամենը ընդունել նաև որպես անձնական եւ հասնել իր նպատակների իրագործմանը եւ չմոռանանք, որ ռազմական գործողությունները ընթանում էին թուրքական հրամանատարության ներքո, կարող եմ ասել հետեւյալը, մեր ռազմավարությունը միգուցե տեղ է եղել գլխավոր թերացումը, մեր ռազմավարությունը կառուցվել է ի պատասխան ադրբեջանականի եւ մեր պատերազմը Ադրբեջանի դեմ էր նախատեսված, բայց մենք բախվեցինք այլ իրականության հետ, որին մենք պատրաստ չէինք ցավոք սրտի։ Դա էլ մեր խնդիրն է։ Դա էլ մեր խնդիրն է։ Հիմա այս լարված իրավիճակում ինչ եք մտածում այս ներքաղաքական զարգացումների, գիտեք, 16-ի թե 17-ի ֆորմատ ժամանակավոր կառավարության ղեկավարի թեկնածու բողոքի ակցիաներ ընդհանուր մինչև վարչապետի կեցավայրի մոտ եւ վերջնագիր մինչև վաղը ժամը 12-ը։ Ինչ է լինելու։ Առաջին նախագահը ասում է, թե երկվորյակներ են իրենց խառնվածքով երկու լիդերները իշխանության եւ 16-ի ֆորմատի բռնությունների վտանգ կա, եթե ավելի կոպիտ չասեմ։ Ես կարծում եմ, որ եթե կա նման վտանգ անգամ, դա պետք է ամեն կերպ բացառվի եւ ի վերջո այս իշխանությունը այն իշխանությունը, որ մերժել է բռնությունը եւ որը կատարել է հեղափոխություն ոչ բռնի ճանապարհով, ամբողջությամբ բաց ձեռքերով։ Մեր իշխանությունը երբեք չի կարող ոտնահարել իր դավանած արժեքները եւ գնալ բռնության կիրառմանը եւ մյուս կողմից էլ ես ուղղակի ասում եմ հանդարտության եւ սթափության կոչ եմ անում, որովհետեւ այստեղ բնավ անձերի խնդիրը չէ, այստեղ մեր պետության, պետականության խնդիրն է եւ շատ լավ գիտենք, որ ցանկացած եւ ընդդիմություն եւ իշխանություն անցողիկ են, խնդիրն այն է, թե ինչ են թողնում իրենք իրենցից հետո, ինչ առանգություն են թողնում, մենք առանց էլ բավականին ծանր իրավիճակում ենք եւ լուծումների փնտրտուքը պետք է գտնենք միասին, ուղղակի բևեռացվելով գտնենք միասին, այսինքն ինչ որ երկխոսության ընդհանուր եզրեր գտնելու, ընդհանուր հայտարարի գալու ինչ որ հարցերում եւ բռնությունը բացառելու հնարավորությունը կա, թե կա վերջնագիր, կան երկու կողմեր վճռականորեն տրամադրված եւ տեսնենք թե վաղը 12-ին ուլտիմատումներ վերջնագրեր դնելը բնականաբար բացառում է երկխոսության հնարավորությունը, բայց ես կարծում եմ, որ եթե իսկապես դրսևորվեր պետականամետ գործելավոճ եւ նպատակը չլիներ աթոռակռիվը, որը անգամ զզվելի է, որի մասին խոսել այս իրավիճակում, ապա քննարկումները կարող են տեղափոխվել բավականին այլ դաշտ։ Ցավոք սրտի Հայաստանում ստեղծվել է այնպիսի միջավայր եւ դա տարիներով է ստեղծվել, որ քննարկումները միշտ եղել են անձնավորված եւ ոչ գաղափարական։ Այսօր մեր գերխնդիրն է օր առաջ փորձել շտկել մեր ծռված մեջքը, փորձել հզորացման տանել երկիրը, մենք տուժեցինք, որովհետև մենք տեխնոլոգիական եւ տեխնիկական առումով պատրաստ չէինք այս պատերազմին։ Մենք տարիներով թերագնահատում էինք մեր հակառակորդին, տարիներով չէինք աշխատում ճիշտ գնահատելու համար ուժերի բալանսը,
մեր հաղթանակից էլ մենք ճիշտ դասեր չսովորեցինք, հիմա հարց է արդյոք մենք ունակ ենք մեր պարտությունից ճիշտ դասեր սովորել, որպեսզի հաջորդիվ մենք հաղթանակներ կարող ենք գրանցել։ Դե հիմա ընդդիմությունն ասում է, որ այդ մեջքը շտկելու, ողնաշարը ուղղելու հարցում պետք է փոփոխություններ լինեն, պետք է իշխանությունը փոխվի, վարչապետը հրաժարական տա, նոր կառավարություն ձևավորվի ժամանակավոր, հետո հիմնական ազգային ժողովի արտահերթ ընտրություններ եւ այլն, եւ այս քննադատությունները ուղղված են բնականաբար ոչ միայն վարչապետին, այլև ձեզ որպես թիմի անդամներ, որպես խորհրդարանական մեծամասնություն, ձեր թիմում ինչ տրամադրություններ են, ինչ են մտածում, ինչ են, ասենք, այդ մի քանիսի մանդատներ տնելը կամ մարզպետ, փոխմարզպետ, տարբեր համայնքներից հիմա արդեն հայտարարություններ են հնչում վարչապետի հրաժարականի պահանջով հանրապետությունում, արդեն քանի 2 տասնյակ համայնք կա, որ այդպես է, տարբեր համկարություններ, այսպես ասեմ, աշակերտների մեջ գիտական, կրթական եւ այլն հայտարարություններ են հնչում, ինչ եք պատրաստվում անել, ինչպես արձագանքել։ Ես հաստատ իմ խղճի առաջ մեղք չեմ անի եւ ոչ մեկին որևէ բանում չեմ կասկածի, թե ինչու են այս կամ այն քայլերի գնում, ես կարծում եմ դա իրենց իրավունքն է, ես կասեմ հետեւյալը իմ անունից, որ բնականաբար ինքս նաեւ անձնապես շատ բավականին բարդ փուլով եմ անցել եւ անցնում, որովհետեւ տարիներով խոսել եմ այն ամենի մասին, ինչ ցավոք սրտի, ինչի ականատես եղանք, ամիսներ շարունակ խոսում եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը պատրաստվում են հարաբերությունները լուծել հիմքում դնելով էթնիկ գործոնը եւ դա շարունակվում է։ Միգուցե ես էլ իմ տեղում եմ թերացել եւ չեմ կարողացել այնքան ավելի բարձր խոսել, որ մենք ավելի սթափ գնահատենք իրավիճակը կամ միգուցե ուժերի այնպիսի անհավասարություն էր, որ դա բան չէր փոխի։ Ամեն դեպքում ես կարող եմ ընդունել մեղքի իմ բաժինը։ Չէ, բայց իմ հարցն այն էր, թե իշխանությունը այսպես այս դժգոհությունների, տարածվող դժգոհությունների պայմաններում իշխանությունը ինչքան կարող է ձգել, ինչ կարող է անել։ Գիտեք, իշխանության խնդիրը կարծում եմ այսօր ձգելը չի։ Եվ ընդհանրապես մեր խնդիրը ձգելը չի, հենց դրան էի ուզում գալ, որ այդ իրավիճակում ամենահեշտ բանը թողնել եւ հեռանալն է, որտեղ իրավիճակը շատ բարդ է եւ հաճելի չէ բնավ լինել իշխանություն նման պայմաններում։ Ընդհանրապես իշխանության լինելու հաճելի լինելը այդպես էլ չհասկացա թե ինչպես է, ոմանք տարիներով փորձում լինել իշխանություն։ Իշխանությունը գնալ մնալու խնդիր որպես այդպեսին չունի։ Խնդիրը կայունության մեջ է, այսինքն ստեղծել այնպիսի իրավիճակ, որ նշեցի նախորդի եւ իմ գործընկերներն էլ տարբեր առիթներով հանրային նշել են, որ ժողովրդի ազատ ընտրելու իրավունքը որևէ կերպ հարցականի տակ չդրվի։ Իշխանությունը Դե հիմա ձեզ ասում են, եթե դա եք ասում, ուրեմն հայտարարեք արտահայտ ընտրություններ, թող ժողովրդի ազատ ընտրելու իրավունքը հարցականի տակ չդրվի, ժողովուրդը ընտրի։ Դե կարծում եմ վարչապետի հրապարակած նաև ճանապարհային քարտեզը եւ դրանից հետո որոշակի հաշվետվությունների ներկայացումը ինքնին բերելու է ինչ որ առումով դրան, չգիտեմ։ Ես եւս կարծում եմ, որ ի վերջո իշխանությունը եթե գնացել է ազատ արդար ընտրություն, եթե եկել է իշխանության ազատ արդար ընտրություններով, ապա եթե գնալ, ապա ազատ արդար ընտրությունների միջոցով եւ ժողովուրդը պետք է ինքը ընտրի, թե ում է վստահում իր հետագա ղեկավարումը եւ ճակատագիրը, բայց ես կարծում եմ դրա համար պետք է ստեղծվի այնպիսի մթնոլորտ, որ կրկին ոչ թե հիմքում լինեն անձերը, այլ հիմքում լինեն գաղափարները եւ տեսլականները եւ Հայաստանի հզորացման հնարավոր տեսլականները։ Մենք շատ բարդ իրավիճակի հետ ենք բախվել, մենք պետք է դա ընդունենք, կա արտագաղթի վտանգ հետագայում այս իրավիճակում եւ անորոշությունը միայն կխորացնի ռիսկերը, իսկ մեզ պետք է կայունություն եւ հետագա քայլերի պլանավորում։ Դե, հա, ինչ որ ասում եք, ընդդիմությունն էլ ասում է, մեզ պետք է էսես, բայց պարզապես ասում է, ես իշխանության դեմքով չենք կարող դա անել, դրա համար փոփոխություններ պետք։ Դե դա իրենց մոտեցումն է իհարկե, կարող են մոտեցումները տարբեր լինել, բայց ես կարծում եմ վերջնագրերի լեզվով խոսելը հաստատ լուծման փնտրտուք չէ, վերջնագրերի Իսկ հնարավոր տարբերակ է, որ խորհրդարանական իմ քայլը խմբակցությունը ինքը նախաձեռնի, առաջարկի, ասենք ձեր թիմից որևէ մեկին ժամանակավոր վարչապետի կարգավիճակում, ինչպես հիմա ասենք 16-17-ի ֆորմատը Վազգեն Մանուկյան, իր տեխնացուն է, խորհրդարանական լուսավոր Հայաստանը Էդմոն Մարուկյան, դուք էլ ձեր տեխնացուն, թե ձեր տեխնացուն անփոփոխ է։ Այսինքն ձեր վարչապետն անփոփոխ է ընթացքում։ Այս իրավիճակում նման քննարկումներ չկան։ Այս իրավիճակում նման քննարկումներ չկան։
Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի ազգային ժողովի Մихայելը խմբակցության պատգամավոր Տաթև Հայրապետյանի հետ, փորձեք պինդ լինել, կհանդիպենք։